Փաստորաթերթ է գրում է. ՀՀ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Տիգրան Գալստյանը բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովին է ներկայացրել 2019 թվականի պաշտոնս նազնելու հայտարարագիրը։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի պաշտոնական կայքում հրապարակված փաստաթղթից տեղեկանում ենք, որ նա հայտարարագրել է երկու բնակարան և ավտոտնակ։ Հայտարարագրել է նաև Kia Optima Magnishi ավտոմեքենա։ Պաշտոնս նազնելու օրվադրությամբ դրամական միջոցների վերաբերյալ տվյալներ չկան։ Պաշտոնական պարտականությունները ստանձնելու տարվա հունվարի 1-ից մինչև պաշտոնական պարտականությունները ստանձնելու օրը ստացված եկամուտները կազմել են 710,619 ՀՀ դրամ և 266,080 ՀՀ դրամ։ Նշված եկամուտները գոյացել են երկու աշխատավարձերից։ Հավելենք, որ Տիգրան Գալստյանն ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղարի պաշտոնը ստանձնել է 2019-ի հունվարի 21-ին։ Մանրամասները Փաստորաթերթի այսօրվա համարում։